Մարտի 1-ի գործով Ռոբերտ Քոչարյանը հատուկ քնչական ծառայություն հարցաքննության կգնա որպես ՎԿ-ա։ ՀԿՑ-պետ Սասուն Խաչատրյանը վստահեցրեց, որ հարցաքննության հրավիրվելու են բոլոր նրանք, որոնք կարող են տեղեկություններ հայտնել այդ գործով։ Որևէ կաշկանդվածություն կապված անունների զբաղեցրած պաշտոնների հետ չկա եւ հուսով եմ դուք արդեն իսկ համոզվել եք։ ՎԿ-ի կարգավիճակով հարցաքնվել է Սեյրան Օհանյանը, ով այդ ժամանակ եղել է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, պաշտպանության նախարարի առաջին տեղակալ։ Այս պահին չեմ ցանկանում նախաքննության գաղտնիք հրապարակել եւ չեմ ցանկանում նաեւ մեր հետագա քայլերի մասին խոսել։ Կհրավիրվի արդյոք Սերժ Սարգսյանը հարցաքննության, Սասուն Խաչատրյանը եւս չցանկացավ տեղեկություններ հայտնել։ Պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը եւ նա հետախուզվում է։ Ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանի խոսքով նա երկրից դուրս է եկել իր նկատմամբ քրեական գործ հարուցվելուց առաջ։ Այսօր ազգային անվտանգության ծառայությունը գործողություններ է իրականացրել նաեւ Սերժ Սարգսյանի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի Երևանի Թումանյան փողոցի տանը։